Baksi, ուրեմն Իզյալ, փոխարինեք Զերինկա 20 բաքսի եկոչորսես կես ժամանակից կացայով։ Մանրամասները Իզյալ System Gate-ը։ Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Արմենպրես հրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք Երևան Music Week-ի հիմնադիր տնօրեն Հասմիկ Մովսիսյանին, բրիտանական խորհրդի հայաստանյան մասնաճյուղի տնօրեն Ադե Հովասափյանին եւ մտավոր սեփականության իրավունքի հայ իրավաբանների ասոցիացիայի նախագահ Անի Դավթյանին։ Երաժիշտ Միքայել Ոսկանյանը մեզ կմիանա մի փոքր ուշ։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Առաջին անգամ կանցկացվի Երևան Music Week փառատոն կոնֆերանսը, մեր բանախոսները կներկայացնեն մանրամասները, այնուհետև կշարունակենք հարցերով, խնդրեմ։ Շնորհակալություն Աննա, երևի ես սկսեմ, քանի որ ինձ նայեցիք։ Ինչպես մեր Աննան արդեն նշեց, սեպտեմբերի 9-ից մինչև 15-ը տեղի կունենա առաջին անգամ Երևան Music Week-ը։ Կազմակերպում է Music of Armenia կազմակերպությունը, մշակութային հասարակական կազմակերպությունը, որը արդեն գոյություն ունի 15 տարի, հիմնադրվել է 2008 թվականին Մեծ Բրիտանիայում, Լոնդոնում, և 8 տարի անց իր գործունեությունից անց նաև հաստատվել է Հայաստանում։ Եվ այս 15 տարիների ընթացքում ենք արդեն այնքան փառատոն եւ համերգ ենք արել, որ որոշեցինք արդեն եկել է ժամանակը ավելի մեծ մասշտաբների եւ ծավալի գործնեություն, ոչ թե գործնեություն, այլ նախագիծ լոնչանել, մեկնարկել եւ այս տարի առաջին անգամ մենք կանանք Երևան Music Week-ը, որը շոկես ֆեստիվալը եւ մասնագիտացված կոնֆերանս հենց երաշտական ոլորտում։ Ուրախ եմ ասել, որ ես ինքս լինելով բրիտանացի եւ հայրենադաշտ Լոնդոնից, որ բրիտանական խորհուրդը մեզ միացել է եւ կաջակցի մեզ այս նախագիծը իրականացնելու։ Ինչպես նաեւ շատ ուրախ եմ ասել, որ մեր գեղեցկուհին Անին այս երիտասարդ տարիքում նույնպես մեզ կմիանա որպես պանելային խոսնակ, դա հայերեն չէ, պանելային, եւ կխոսի copyright-ի, հեղինակային իրավունքների եւ IP-ի մտավոր սեփականության մասին։ Ես երևի խոսքս փոխանցեմ Ադեին, որպեսզի Ադեն մանրամասը ներկայացնի մեր համագործակցությունը։ Շնորհակալություն, Հասմիկ ջան, ուրեմն նախև առաջ թույլ տվեք շնորհավորել Երևան Music Week թիմին, իդեմս Հասմիկ Մովսեսյանին, այս հրաշալի եւ եզակի միջոցառման կազմակերպչան առումով։ Ես կարծում եմ եւ իրականում հույս ունեմ, որ այս միջոցառումը կդառնա Հայաստանի երաժշտական մշակութային կյանքի շատ կարևոր եւ նշանակալի իրադարձություններից մեկը, եւ այդ առումով շատ ուրախ եմ, որ բրիտանական խորհրդի հայաստանյան մասնաճյուղը այս տարի իր փոքր ներդրում ունի այս միջոցառման կազմակերպման հարցում։ Երևի մի փոքր ներկայացնեմ բրիտանական խորհրդի գործունեությունը, որպեսզի ավելի պարզնի, թե ինչի է բրիտանական խորհրդը աջակցելու միջոցառմանը։ Մենք հանդիսանալով Միացյալ Թագավորության միջազգային փոխմշակութային կազմակերպություն, աշխատում ենք Հայաստանում 2002 թվականից եւ աջակցում ենք Հայաստանի զարգացումը, ստեղծելով նոր կապեր, փոխմբռնում եւ փոխվստահություն Միացյալ Թագավորության եւ Հայաստանի ժողովրդի միջեւ։ Սա մենք իրականացնում ենք բացառիկ կերպով համատեղելով Միացյալ Թագավորության, ուրեմն արվեստի եւ մշակույթի, կրթության եւ անգլերենի դասավանդման 100 փորձը եւ մեր միջազգային ներկայությունը 100-ից ավել երկրներում, ինչպես նաեւ անմիջական մարդկանց հետ աշխատելով, իրենց տալով նոր հնարավորություններ բարելավելու իրենց կապը, գիտելիքը, ստանալ որակյալ կրթություն, ինչպես նաեւ մասնակցել տարբեր միջոցառումներին։ Այս կոնտեքստում բրիտանական խորհուրդը մեծապես կարևորում է արվեստը, եւ արվեստը մեր գործունեության անբաժանելի մասն է կազմում։ Մենք փորձում ենք արվեստի միջոցով ստեղծել աշխարհաճանաչման եւ փոխադարձ ըմբռնման նոր ուղիներ եւ հարթակներ, ինչը կարծում եմ շատ համահունչ է այս միջոցառման առաքելության հետ, որը փորձում է երաժշտական ոլորտում ստեղծել երկխոսության եւ փորձերի փոխանակման նոր հնարավորություններ։ Այդ իսկ պատճառով, երբ Հասմիկը ուրեմն մոտեցավ մեզ իր առաջարկով, մենք միանգամից ողջունեցինք գաղափարը եւ որոշեցինք աջակցել։ Մի փոքր մանրամասնեմ երևի մեր աջակցությունը, երկու ուղղությամբ է եղել։ Առաջինը եղել է հիմնականում մեր խոսակետների գաղափարները, առաջարկները եւ կոմենտները միջոցառման վերաբերյալ, հաշվի առնելով բրիտանական խորհրդի ուրեմն հավասարության, բազմազանության եւ ներկայացան քաղաքականությունը, իսկ նաեւ ֆինանսական փոքր ուրեմն աջակցություն ենք ներկայացնում միջոցառմանը, որի միջոցով 3 լավագույն եւ հանրահայտ երաժշտության ոլորտում փորձագետներ Միացյալ Թագավորությունից կայցելեն Հայաստան։ Այս 3 փորձագետներն են ուրեմն Ստեֆան Բադը, ով աշխարհարչակ երաժիշտ,
պրոդյուսեր եւ արվեստի ղեկավար եմ, Դոմինիկա Ուրակովան, ով միասյալ թակավորչան հեղինակային իրավունքի եւ լիցենզավորման բարձրագույն կազմակերպություններից մեկից, PRS for Music հեղինակային իրավունքի փորձագետն է, եւ Սայմոն Գրինը, ով փորձարարու մենեջեր, գործակալ, դուրերի պրոդյուսեր եւ խորհրդատու է։ Այս երեք փորձագետները, ուրեմն, միջոցառման ընթացքում այցելելու են Հայաստան, կիսվելու են իրենց փորձով, ինչը կարծում եմ շատ մեծ ձեռքբերում է Հայաստանի համար, քանի որ իսկապես հեշտ չի նման փորձագետներին Հայաստան բերել, եւ կարծում եմ առիթը ճիշտ կլինի, շնորհակալություն այդներ Հասմիկ Մովսեսյանին իր ջանքերի համար եւ հաջողության համար, որպեսի համոզես մարդիկ Հայաստան այցել են։ Իսկ բրիտանական խորհրդի տեսանկյունից սա շատ ողջունելի փաստ է, քանի որ մենք հավատացած ենք այս փորձագետների մասնակցությունը միջոցառմանը, հնարավորություն է տալիս միացյալ թակավորության ուրեմն ժամանակակից լավագույն եւ տպավորիչ փորձը երաժշտական ոլորտում ավելի հասանելի դարձնել հայ լսարանին, ինչպես նաեւ նպաստում է բրիտանական եւ հայկական երաժշտական ոլորտի փորձի փոխանակմանը։ Երևի այսքանը, մեկ անգամ եւս շնորհակալություն Հասմիկ ջան, շնորհավորում եմ այս միջոցառման մեկնակիցակցությամբ եւ մաղթում եմ մեզ բարի երթ։ Ես իրականում կսկսեմ նրանից, որ շատ ժամանակ մեզ մոտ Հայաստանում ասում են, որ մտավոր սեփականությունը չի աշխատում, հեղինակային իրավունք չունենք եւ այլն, բայց դա գալիս է մեծամասամբ նրանից, ոչ թե որ չի աշխատում կամ չունենք ձևավորված ինչ-որ օրենսդրություն, այլ նրանից, որ այն մարդիկ, ովքեր որ պետք է դրանով հետաքրքրված լինեին, մեծամասամբ բացառձակ գաղափար չունեն, թե ինչ է մտավոր սեփականությունը, ոնց է աշխատում հեղինակային իրավունքը, ինչ պայմանագրեր է պետք ընկել, ինչպես է պետք աշխատել եւ դրանից էլ մասիրը ուտի առաջանում են խնդիրները։ Շատ ժամանակ եմ առնչվում նրան, որ արտիստները համատեղ օրինակ ինչ-որ ստեղծագործություն են ստեղծում, բայց չունեն պայմանագիր։ Հետո ինչ-որ վեճ է առաջանում ու չգիտեն ոնց կարելի է դա կարգավորել։ Կամ օրինակ իրավունք են օտարում, բայց գաղափար չունեն, որ իրենք իրավունք են օտարել։ Ու այդ կապակցությամբ շատ ուրախ եմ, որ Հասմիկը ինձ եւս ներգրավեց եւ մենք հնարավորություն կունենանք խոսելու այն մարդկանց հետ, ում դա անհրաժեշտ է ամենօրյա գործունեության համար իրենց իրավունքներից, եւ լիահույս եմ, որ մոտակա ժամանակներում մեր արտիստները, հեղինակները ավելի հետաքրքրված կլինեն եւ ոլորտը հենց դրանով կզարգանա։ Նախ ուզում եմ բարի երթ մաղթել Հասմիկի նախաձեռնությանը Երևան Music Week, եւ ուզում եմ նշել անպայման, որ սա պարզապես հերթական փառատոնը կամ համերգաշարերը կամ չոր նմանատիպ նախաձեռնությունները չի, սա իրոք այսպես որպես պիոներական հիմքով, հա, նախաձեռնություն է, որը միտված է հայկական երաժշտական ինդուստրիան ավելի կարգավորելուն եւ նաեւ կամուժ է ստեղծում դրսի աշխարհի ու հայկական երաժշտության միջև, ինչը շատ կարևոր է, ու ընդհանրապես ես ինքս որպես դրսի հետ բազմաթիվ անգամներ կապ ունեցող երաժիշտ եւ այդ առումով նաեւ փորձ ունեմ, շատ ուրախ եմ, որ վերջապես Հայաստանում նման օրինակ նախաձեռնություններ են լինում, եւ խորհուրդ կտամ իմ գոլեգաներին, երաժիշտներին, երիտասարդներին, որպես ավակ, որպես գոլեգա, շատ ակտիվ մասնակցություն ունենան, նույնիսկ եթե չեն նվագում որպես կամ երգում որպես երաժիշտ, ապա պետք գան տեսնեն եւ մեծ հնարավորություններ կա շփվելու այդպիսի մասնագետների հետ, ինչպիսիք որ ներկայանալու էս Երևան Music Week-ին, մեծ շանսեր կա այսպես եւ արտահայտելու եւ սովորելու և ամրապնդելու այդ կամուրջները, իսկ դրսում, ես էլ ասեմ, դրսում ավելի շատ ուզում են լսեն քոնը, ոչ թե գնաս և ներկացնես իրենցը, ես առումով էլ կարծում շատ բան կա սովորելու և այսպես փորձեր բերելու համար։ Ուրեմն, փառատոնի մեկնարկը կլինի, ասեմ, որ ես շատ նախանցեցի ատային, ինչպես իր ակցենտից զգացիք ինքը նույնպես հայրենադարձ է, եւ իր հայրենը ամենամաքուր եւ գեղեցիկ հայրենն էր, եւ ես ամեն ինչ կանեմ, որ փորձեմ նմանատիպ գեղեցիկ հայրեն խոսել։ Ուրեմն, փառատոնը կմեկնարկի սեպտեմբերի 9-ին, բացման միջոցառումով ելույթ կունենան
Ցմբատախումբը, այնուհետ մենք ունենանք երույթ DJ Manifesta-ն Պորտուգալիայից, բայց որպեսի ամեն այդ 21 միջոցառումներ այդ 7 օրվա ընթացքում ամբողջովին չթվարկեմ, ամենաճիշտ տարբերակն է այցելել Երևան Music Week-ի թե Instagram-յան թե Facebook-յան էջերը, որտեղ ամբողջական ծրագրերը ըստ օրերի եւ ըստ պանելային քննարկումների բաշխված են, սակայն ինչ կարող եմ ասել, որ մենք այդ 7 օրերի ընթացքում ունենալու ենք պանելային քննարկումներ, երաշտական մենեջմենթ, երաշտական copyright, music marketing, գներեկի տերմինոլոգիա, երաշտական մարքեթինգ, երաշտությունը եւ դիգիտալ աշխարհը, mobility and international opportunities, շարժը եւ միջազգային հնարավորությունները, այդ թեմաներով մենք ունենալու ենք պանելային քննարկումներ, ինչպես ասացի, մեկ workshop, վարպետաց դաս, երաշտական մարքեթինգ եւ ելույթներ մեզնոտ են գալու 11 թե 12, այս վերջերս մի քանի երկիր էլ ավելացան, հուսամ հաշվարկը չեմ խախտել, 11 կամ 12 երկրներից հյուրեր, խոսնակների մեջ բացի բրիտանացի էքսպերտներից նաեւ ունենք էքսպերտներ Սերբիայից, Ռուսաստանից եւ Գերմանիայից, որոնք օրինակ մեկը Yandex Music-ի ներկայացուցիչն է, Music Change Over Festival-ի ներկայացուցիչն է, ով նաև մի քանի տարի առաջ արել է Moscow Music Week-ը, արմատներով հայ են երկուսն էլ, եւ Walker May-ը Գերմանիայից, ով երկար տարիների փորձունի music management-ի մեջ եւ առհասարակ as a booking agent, ինչպես երաշտական ոլորտում արտիստներին ներգրավող agent, booking agents, հա, այո, գործակալ։ Նշեմ, որ փառատոնի շրջանակներում մենք նաև ունեցել ենք exchange residency program, որի փորձի փոխանակման ծրագիր, որի շրջանակներում Միքայել Ոսկանյանը մեկնեց Ալբանիա, հիմարա միջազգային երաշտական փառատոնում ելույթ ունեցավ ալբանացի պոլիֆոնի երաժիշտների հետ, այնուհետ պոլիֆոնի երաժիշտների խումբը կգա Հայաստան և ելույթ կունենա Միքայելի հետ այստեղ Հայաստանում։ Այս ծրագիրը ֆինանսավորված էր և աջակցված էր Եվրամիության կողմից, Եվրոպական փառատոնների ասոցիացիայի կողմից, հատուկ ծրագրի շրջանակներում, որտեղ իրենք աջակցում են երկու կամ մի քանի եվրոպական փառատոնների, որպիսի իրենք, ինչպես Միքայելը ասաց, իր մեջ մոստեր կամ ուժներ ստեղծեն և փորձի փոխանակումներ անել եվրոպական երկրներով մեկ, և քանի որ Հայաստանը Creative Europe Desk-ի անդամ է, մենք այդ հնարավորությունը կարողացանք օգտագործել և դիմեցինք, հաղթեցինք, և Միքայելը գնաց, տեսավ, went so and conquered. Միգուցե Միքայելը մի քանի խոսք ասի այդ մասին, եթե… Շատ կարևոր է այդ փորձի փոխանակման նախագծերը, որպես երաժիշտ և արվեստագետ եմ ասում, որովհետև առանց այդ փորձառության շատ դանդաղ և դժվար է զարգանում ընդհանրապես արվեստը և երաժշտական ինդուստրիան առհասարակ, և ինքս շատ կարևոր եմ իմ այսպես կարիերայի ընթացքում, շատ կարևոր եմ համարում այս փորձառությունը, որ գնացի Ալբանիա, նախ ծանոթացա նոր երկրի, ծանոթացա նոր մշակույթի, շատ հետաքրքիր մշակույթի, և նաև Երևան Music Week-ի շնորհիվ այդ մշակույթին այստեղ Երևանում հենց տեղի հանդիսատեսը կարող է ծանոթանալ, այնպես որ ուշադիր եղեք իվենտներին, միջոցառումներին, բոլոր միջոցառումները, թե վարպետաց դասերը, թե panel discussion-ները, թե համերգները շատ կարևոր են, և սպասում եմ մեծ մեկնարկին։ Երաժիշտները մոտավորապես հենց երեք էինք հաշվում, մոտավորապես 70 հոգի են, երկրները հիմա փորձեմ հերթով, Պորտուգալիա, Ֆրանսիա, Գերմանիա, Մեծ Բրիտանիա, Ալբանիա, Հայաստան, Վրաստան, Վրաստանից ելույթ է ունենալու Ցամադան, ով մեր այս տարվա փառատոնի հեդլայներն է, երևի գլխավոր կատարողը, այո, Սերբիա, Ռուսաստան, Յակուտիա, Հայաստանը ասել եմ, վստահեմ, չէ, դա եղավ արդեն 11,
Դա է դիմասած 11-12-ն է։ Աշխատադրում ունեք փառատոնի մասի մասին։ Դենց ոչ է, չէ՞, երաշտական։ Տեսեք, ես քանի որ շատ մտերիմ եմ, շատ մարդկանց հետ երաշտական ոլորտում Հայաստանի, որոնք են օրինակ իմ շատ լավ ընկերները, Սերգեյ Սմբատյանը կամ Սոնա Հովանեսյանը, օրինակ, ովքեր արդեն իսկ անում են աննկարագրելի մեծ գործ դասական երաժշտության մեջ, դա լինի Երևան Perspectives Festival, դա լինի Armenia International Festival կամ Արամ Խաչատրյան Festival-ը, եւ մենք որոշեցինք, որ քանի որ մեր ընկերները արդեն անում են հեղինակային փառատոններ եւ իրենք դասական ոլորտը բավականին զարգացրել են, որպեսզի մենք որպես Music of Armenia կենտրոնանանք հենց high folk-ի եւ folk-ի շուրջ բոլոր տեսակի ժանրաների վրա, որոնք որ folk-ի հետ առնչվում են, դա կարող է լինել folk jazz, folk electronic, fusion-ը, տարբեր տեսակի fusion-ներ, եւ այս տարվա մեր փառատոնի ոչ այն ուղղությունը հենց դա է. Folk, electronic, ambient, եւ մեծամասնորեն fusion-ներ տարբեր տեսակի, բայց պարտադիր չի ոչ, դե հասկանում եք, արտասահմանից մեկնող երաժիշները ելույթ չեն ունենալու high repertoire-ներ, չնայած սեպտեմբերի 15-ին փակման օրը, երբ որ ելույթ է ունենալու Դենիս Մայեր Կարտալը, ինքը կատարում է նաեւ անատոլյան ռեպերտուար, որտեղ ինքը օրինակ ունի նաև քելեքելեն, բայց իր էլեկտրոնիկ մոտեցումով, եւ նվագում է նաև հայ դուդուկ, դուդուկահարի հետ, ինքը նույնպես նվագում է դուդուկ, օրինակ։ Այսինքն մարդիկ, ովքեր դիմել են, որպեսի մասնակցեն, բոլորը ով գրեցին, անկեղծ օրեն ասեմ, ես ենթադրում եի, որ շատ մեր հայերը ելույթ ունենան, կարող է Վրաստանից կամ Պարսկաստանից կամ Ղազախստանից ինչ-որ մեկը, բայց ինչպես լսեցիք երկրների անուններից, բոլորը հակառակը եվրոպական երկրներ էին, եւ բոլորը, ովքեր ընտրվեցին, մեծ ցանակի քանակով էին դիմել, մենք ընտրեցինք օրերի համապատասխան, որպեսզի տեղավորվեին, բոլորը ասում էին, կամ որ ահա որ հետաքրքրված են Հայաստանով եւ միշտ ուզում էին գային առիթ կլինի, կամ որ իրենց հայկական երաժշտությունը շատ է հետաքրքրում, միշտ սպասում են առիթի, եւ Երևան Music Week-ի գաղափարը, ինչպես մեր Էլի իմ շատ լավ ընկերուհուն ունե Մանուկյանի կազմակերպած Երևան Wine Days-ը, նաև մշակութային ቱրիզմն է, որովհետև հիմա դուք տեսնում եք, քանի երկրից գալիս են հսկական մասնագետներ եւ երաժիշտներ, եւ դա միանշանակ նպաստում է նրան, որ Հայաստանը ել ավելի ճանաչելի եւ տեսանելի լինի միջազգային հարթակներում, եւ փառատոնի շնորհիվ երկու ուրիշ ագենտների մենք հայտնաբերեցինք, մեկը ով ասել էր, իմ ծանոթներից մեկը պանելային քննարկման խոսնակ է, եւ ես կուզենայի պարզապես իմ ծախսերով գալ մասնակցել փառատոնին, որտեղ ես record label-ի մասնագետ եմ Գերմանիայում, իսկ ուրիշ մեկը hashtag-ով գտել էր մեզ, էլի Գերմանիայից երաշտական ասպարեզի ագենտ մեզ գտել էր եւ նորից գալու է ինքն մասնակցի, բայց մենք իրեն չենք հրավիրել, սակայն երկուսն էլ գալու են, երկուսն էլ Գերմանիայում կայացած, այո, այո։ Իսկ ասեք, բուն համերգները որտեղ են տեղ ունենում եւ որքան, որոնք են բաց, որոնք են փակ, եւ տոմսեր պետք են ծերբերը։ Բոլոր պանելային քննարկումները եւ վարպետաց դասը անվճար են, սա արված է հատուկ, որովհետեւ մենք, ինչպես Անին ասեց, ինչպես Ադեն ասեց եւ Միքայելը, մենք փորձում ենք գտել մշակույթ, փոխել, կոտրել կարծրատիպեր եւ փոխել մտածելակերպեր, որը որ շատ կարեւոր է, դրա համար անվճար են, մարդիկ կարող են հանգիստ գալ, մասնակցել, եւ բոլոր պանելային քննարկումները ավարտում են networking session-ներով, որտեղ իրենք կարող են փոխանակել կոնտակտներ այդ մասնագետների հետ, այդ մասնագետները խստացել են լինել իրենց մենտորներ, այսինքն փառատոնից դուրս իրենց խորհուրդ տալ, համերգների մեծամասնությունը վճարովի է եւ իրենք ունեն ընտրություն, կամ մեկ համերգին են մասնակցում 5000 դրամով, կամ ամբողջական փառատոնի փաթեթն են գնում 15000 դրամով, սա նույնպես միտված է, որովհետեւ փառատոնի իմաստը կոմերցիոն նպատակ շահ հետապնդելը չի, այլ փոխել մշակույթ, նոր բան բերել Հայաստան, որը հետագայում, ինչպես իմ թված նախկին փառատոնները, ովքեր մեկ օր սկսեցին, կդառնան հեղինակային մեծ փառատոն, կդառնա հեղինակային մեծ փառատոն, որը ել ավելի մեծ քանակի մարդկանց կհետաքրքրի, եւ իրենք կգան, կլսեն, կկրթվեն, կփոխանակվեն, կապեր կհաստատեն, իրենց երաժշտական կարիերան ավելի կզարգացնեն, չգիտեմ իրավունք ունեմ թե ոչ ասել, որտեղից կարող են գնել տոմսերը, կարող են, այո, մենք էքսկլյուզիվ տոմսեր վաճառում ենք fast ticket-ի միջոցով, որովհետեւ fast verse, fast-ի ամենը մեր partner-ն է, եւ օրինակ Թամադայի համերգը նաեւ մետավերսով է ցուցադրվելու,
որպեսզի այն մարդիկ, ովքեր չեն գտնում Հայաստանում նույն կամ ունեն ինչ-որ խնդիրներ եւ ֆիզիկապես չեն կարող ներկալինել, կարողանան օնլայն մասնակցել մեր համերգներին։ Դուք խոսեցիք ոլորտի խնդիրներից, այն ինդուստրիան կարգավորելու հնարավորությունից, փորձագետները շփումներ ամեն դեպքում ինչ-որ նոր հնարավորություններ կտան, նոր կապեր կհաստատեք։ Կխնդրեմ 1-2 բառով, եթե շատ դժվար կլինի կար, բայց ամեն դեպքում եթե հնարավոր է ներկայացրեք, թե դաշտում ինչ առաջնահերթ խնդիրներ եք տեսնում, հերինական իրավունքի հետ կապված, թեմ իրար հարգելու հետ կապված, աշխատանքները գնահատելու հետ կապված, որոնք կուզենայիք, որ փոխվեն դաշտում։ Ես սկսեմ, թե կարող եք սկսել, ես շարունակեմ։ Նախ հարկավոր է այդ դաշտը ստեղծել, որովհետև դա զրոյից մեզ թվում է, թե ամեն ինչ կա, բայց չկա, որովհետև ամեն ինչ ոչ պրոֆեսիոնալ է, եւ ցավ եմ նշում, ամեն ինչ այսպես բանավոր մարդկային շփումների բանում հարցության վրա, եւ իսկ երաշտական ինդուստրիա ունենալու համար այդ ամեն ինչը պետք է մաքրվի ու պետք է բերվի այդ դեգեներատիվ դաշտից վեր, էլի պրոֆեսիոնալները պետք է մասնակցեն։ Խնդիրներից ամենամեծը, ինչպես Անին նշեց, հենց հեղինակային իրավունքի խնդիրներն են։ Մյուսը շատ մեծ խնդիրներ ունեն, օրինակ անհատ ստեղծագործողները մեր երկրում, որովհետև անհատ ստեղծագործողների համար ոչ օրենք կա մշակած, ինչպես եվրոպական շատ երկրներում կամ ավելի կայացած այսպես ինդուստրիա ունեցող երկրներում, ոչ հնարավորություններ կան իրենց ստեղծածը ավելի լայնացնելու, ծավալելու, եւ դա շատ մեծ խնդիրներ է, այս ու սրանց հետ սրանց տակ էլ ավելի մեծ թվով խնդիրներ կան, ինձ թվում է այդ մի հատ առանձին քննարկման թեմա է։ Ինձ թվում է ամենագլխավոր խնդիրը այն է, որ մարդիկ շատ ժամանակ խուսափում են իրավական ճանապարհներով խնդիրը լուծել, այսինքն ինչ որ ենթադրենք հեղինակային իրավունքի հետ խնդիր են ունենում, կարան օրինակ ստորիում նշեն կամ իրար հետ փորձեն այդ հարցը լուծել, վիճել եւ այլն, բայց հետո երբ որ օրինակ պետք է դատարան գնալ, մեծամասամբ խուսափում են, մտածում են, որ դա բարդ է, դժվար է կամ չարժի կամ կարա իրենց կարիերայի վրա ինչ որ բացասական ձևով ազդի։ Այսինքն նաև ունենք այդ կարծրատիպային մոտեցումը, որ եթե ինչ-որ մեկի դեմ դատարան դիմեց, իր կարա հանրությունը սխալ ընդունի, իսկ հանրությունը մեծամասամբ Հայաստանում կարա սխալ ընդունի, ու դրանից արտիստները ավելի կաշկանդված են, դա շատ բացասական է, ու երկրորդը երևի ամենաբացասականներից, որ շատ են լինում հեղինակներ, ովքեր համաձայնվում են ստեղծել ստեղծագործություն, վաճառել առանց իրանց անունը նշելու, այսինքն վաճառում են եւ այլ անձ ներկայացում են որպես իր հեղինակայինը, դա կատաստրոֆիկ բացասական է։ Այսինքն իրավական արմով հիմքեր կան, պարզապես իրազեկման պակաս կա, մարդիկ դեռ չեն կանգնում իրենց իրավունքներին։ Այո, մենք ունենք նորմալ օրենսդրություն, որը համապատասխանում է միջազգային Բեռնի կոնվենցիայի եւ այլն կոնվենցիաներին, բայց չունենք հեղինակներ, ովքեր որ պատրաստ են պայքարել դրանց համար։ Եվ դա փորձագետների հետ շփումները ավելի շատ ուղղված են դրու ոլորտի հետ առնչվող արտիստերին, ավելի լազեկել, հա, լուսաբանել, որպես իրենք կարողանան իրենց իրավունքներին տեղամեր ճիշտ Այո, բոլոր թեմաները, որոնք որ մենք շեշտեցինք, եւ շնորհակալություն British Council-ին, որը մեզ կաջակցի այդ ոլորտների բարձրագույն մասնագետներին Հայաստան բերել, մենք փորձելու ենք բարձրաձայնել ոլորտի խնդիրները, այդ թեմայի խնդիրները, եւ միասին փորձելու ենք գտնել դրանց լուծումները, որովհետեւ ինչպես Անին ասեց, երբ որ ես նոր եմ եկել Հայաստան, շատ հաճախ լսում եի հասնի ջամեր երկրում օրենք կա, որ հետո ես սկսեցի այստեղ ապրել եւ գործնություն ծավալել եւ հասկացա, որ մի շատ ժամանակ անգամ Մեծ Բրիտանիայից էլ ավելի հարմար օրենքներ ունենք, պարզապես մարդիկ չգիտեն կամ չեն կիրառում այդ օրենքները։ Եվ ես այդ մարդկանցից մեկն եմ, որ ասում է անգլեն ասացված կա, չէ՞, ասում է միշտ ասում է ինչու ինչ որ մեկը մի բան չի անում սրա հետ, հետո հասկացա, որ այդ ինչ որ մեկը հենց ես եմ, եւ ես դարձա այդ մարդը, եւ Անին այստեղ մի բան նշեց, որ վախենում են խնդիրներից խուսափելուց եւ այլը։ Ես կասեի, ինչպես մարդիկ հասկացան, որ եթե արագ շեն կտուգանվեն եւ բոլորը արդեն սկսեցին self discipline-ով զբաղվել, որպեսզի դա չլինի, սրան եթե ինչ-որ մեկը որպես օրինակ ծառայի, արդեն մարդիկ ավելի զգուշ կլինեն, եւ դա ոչ թե վնաս կլինի իրենց կարիերային,
այլ հակառակը եւ պարտադիր չի որ մենք խոսենք ամենայն ծայրահեղ դեպքից այսինքն մարդը եթե ի սկզբանե իր դաշտը այնպես ստեղծի իր էկոհամակարգը որ դրան չհասնի անգամ դրան չի հասնի եւ ինքը ընտրության դիմաց չի լինի եւ մենք կփորձենք փառատոնի շրջանակներում այս խնդիրները բարձրաձայնել եւ իրենց լուծումները գտնել Ապ, թեման խնդիրների շուրջ ոչ, ոչ մեկ չի ասում, կարող եմ գալ իմ խնդիրը բարձրաձայնել, մասնակցության համար այո շատ են դիմել եւ իրենցի շատերը նաեւ ընտրվել են եւ ելույթ են ունենալու, թմբական է ընտեղ, Տեզերքպենդն է, Միքայելն է, Արաքելն է եւ կներեք էլ ուղակի 70 երաժիշտ եմ, ես ամեն անգամ ինձ փորձում եմ արուներ տալ, մեկը քեսիս արդեն, քեսիս Մարին Մանասյանն է, Մարիամ Մնացականյանն է, արդեն քեսից մոռանում եմ, բայց մասնակցության համար շատ ակտիվորել էին, ակտիվորեն էին դիմել, ուրիշ խմբերել էին դիմել մեն ոչ բոլորը անցան իհարկե շորտլիստիտ ցանկը, բայց թեմաների շուրջ օրինակ եթե վերցնենք Արտյոմ Աթանեսյանը Yandex Music-ից եւ Ստեփան Ղազարյանը Changeover Festival-ից մարտիկ էին արձագանքում, որ մենք միշտ սպասում ենք իրենց անձամբ հանդիպենք կամ գոնե իրենց հետ շփվենք, որտեղ իրենց անունները լսել են, իրենց մասին գիտեն եւ ոնց ված կացա ոլորտի մարտիկ սպասում են անհամբեր, որ իրականանա փառատոնը Սեպտեմբերի 9-ին ժամը 8-ից Թմբակայի համերգով ենք մեկնարկում, իսկ ավարտը սեպտեմբերի 15-ին է ժամը 8-ից նորից եւ տարբեր տեղերում են, դա շատ կարեւոր է, որպեսզի իրենք տեղերը նայեն, սա նորից միտորեն է, like it was on purpose, միտովնա Վահագնիում։ Մենք դա ամենք արել ենք տարբեր սրահներում, որպիսի մեր եւ արտասահմանից մեկնած հյուրերը եւ երաժիշտները ամբողջ Երևանով մեկ այդ 7 օրվա մեջ շրջ like to go around. Պետք է շրջեն։